26-ից 62% զեղչ հազարանուն ապրանքի համար մինչև հուլիսի 16. Թևերին Լարսիանցակետում 15 նոր երթուղի ունենք, բայց բեռնապոխադրողների խնդիրները շարունակում են մնալ չլուծված։ Զրուցելու ենք այսօր բեռնապոխադրող ընկերության ղեկավար Վարուժան Քոլյանի հետ։ Պարոն Քոլյան, կառավարության նիստին վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր շնորհակալությունը հայտնեց Ռուսաստանի Դաշնությանը, մասնավորապես Վլադիմիր Պուտինին, Լարսի հետ կապված խնդրին լուծում տալու համար։ Մասնավորապես վարչապետը նշեց, որ թիվը երթուղիների ավելացել է։ Լարսի անցակետում հունիսի 15-ին շահագործման են հանձնել 15 նոր ուղիներ, ինչի արդյունքում գործում է 39 ուղի, որոնցից 12-ը բեռնատարների համար։ Թեև այսպիսի փոփոխություններ են տեղի ունեցել, բայց մենք տեսնում ենք, որ բեռնապոխադրողների համար խնդիրները շարունակում են մնալ, Բագրատաշենում դարձյալ հերթեր են կուտակվել։ Ինչ է տեղի ունենում Լարսի անցակետում, կնկարագրեք։ Շնորհակալություն, ասեմ ձեզ, որ բավականին դրական ազդեցություն ունեցավ հավետյալ գոտիների բացելը, քանի որ արդեն իսկ ունեինք կուտակումներ Վրաստանի տարածքում դեպի Ռուսաստան, մինչև համերաթե Նատախտարի գյուղի մոտ կուտակումներ ունեինք, որը շատ արագ մաքրվեց և այս պահին կուտակումներ չունենք։ Այսինքն հիմա, երբ որ մեր Բագրատաշենի անցակետից մեքենան անցնում է, կանգառը անմիջապես պարկում է լինում, տիր պարկում Վրաստանի տարածքում, որտեղից արդեն հերթականությամբ մեքենաները բաց են թողնում և գնում են դեպի սահմանային անցակետ։ Այս պահին իրականում խնդիր ունենք Բագրատաշենի թողունակության հետ կապված, լսած կլինեք վերջին ժամանակներս բավականին շատ ցանենք ապրանք հայտնաբերվեց և բավականին ուժեղացվել է հսկողությունը այս ֆոնի վրա և կարծես թե փոքրիչ դանդաղել է Բագրատաշենի մաքսատան աշխատանքները, տեմպերը։ Ինչ խնդիրներ են առաջացնում այս… Տեսեք, այս պահին օրինակ կերասով ծիրանով բեռնված մեքենաները, որոնք շուտ փչացող ապրանքներ են, անհրաժեշտություն կա, որ ժամ առաջ շուտ հասնեն սպառողին, բայց Բագրատաշենի անցակմած կուտակված հերթեր ունենք արդեն մի քանի օր է և նմանատիպ խնդիր ունենք բավականին երկար ժամանակ Վրաստանի կողմից դեպի Հայաստան հատող սահմանային անցակետերում, այն մեքենաների կուտակման վայրերում, պարկերում, որտեղ որ հիմա Վրաստանի տարածքում կուտակում են ու արդեն դեպի Հայաստան բաց են թողնվում, բավականին լուրջ հերթեր ենք ունենում ու որոշ դեպքերում նույնիսկ պարկի տարածքները չեն բավականացնում, մեքենաները փողոցներում են կանգնում, երբ մտնում են պարկ, պարկում, եթե շուտ փչացող վերջ չեղավ, հնարավոր է մինչև 36 ժամ կանգնի պարկում, այսինքն դա ոչ թե պարկի հրանքով է, կամքով է արվում, այսպես ասեմ, այլ ուղղակի մեր սահմանային անցակետում կուտակված հերթի պատճառով։ Եթե այս պահին վերաստենք կոնկրետ Բագրատաշենի անցակետի այս խցանումը, մենք բավականին մոտ 2-3 օր մեր բեռնապոխադրողները այս մասով կշահեն, իրենց բավականին ծախսերի նվազեցում կլինի այսով ևս։ Փաստորեն մի կողմից փչացող ապրանքները, մի կողմից ամեն օրը Վրաստանում այսպես կայանելու գումարը, բոլորը լրացուցիչ խնդիրներ են բեռնապոխադրողի համար ստեղծում այսօր։ Իհարկե խնդիրներ ստեղծում են, բնականաբար, գիտեք մեքենան ինչքան երկար ճանապարհ եղավ, այնքան ավելի շատ ծախսեր են լինում և դա իր ազդեցությունը թողնում նաև բեռնապոխադրման արժեքի վրա։ Այս պահին կարծում եմ Բագրատաշենի խնդիրը շատ ակտուալ է, քանի որ եթե մենք այսօր ուրախանում ենք, որ Լարսը, Վերին Լարսում թողունակությունը բարձրացել է, այսինքն եթե Վերին Լարսի անցակետը հատում է 300 մեքենա դեպի Հայաստան օրինակի համար, այսինքն մենք 300 մեքենա էլ
գոնե օրը պիտի մեր Բագրատաշինի թողունակություն ունենում, ոչ միայն Բագրատաշինի կլինի, թե Գոգավանի կամ Բավրայի անցակետը, չգիտեմ, այսինքն բոլոր դեպքերում այս հատվածներում կոտակումներ ունենում ենք, իսկ վերջերս նաև Բագրատաշինից դեպի Ռուսաստան հատվածում ունենք կոտակումներ։ Պան Քոլյան, մի կարևոր խնդրի եմ ուզում անդրադառնանք, այս 2 տարի շարունակ խոսվում էր լաստանավերի արկայության, կարևորության մասին, նույնիսկ այդ լաստանավերը ձեռք բերվեցին, բայց գործնականում կարծեք թե մենք չենք տեսնում դրա արդյունքները։ Այ իբրև բեռնապոխադրող դրա անհրաժեշտությունը ինչպես եք գնահատում, եւ արդյոք միայն այսպես խոսքերի մակարդակում չի մնում լաստանավերի այսպես արդյունավետության մասին խոսակցությունները։ Տեսեք, լաստանավը շատ կարևոր լուծում կլիներ հերթերի կուտակումների ու հատկապես ձմեռվա ամիսների համար, երբ որ մենք ունենում ենք Լեռնանցքը, Խաչի Լեռնանցքը փակված եղանակային պայմաններից ելնելով, այդ հատվածում մեզ բավականին շատ կօգներ, բնականաբար, բայց հիմա մենք ունենք լաստանավ, որը արդեն կարծեմ գործում է, բայց խնդիրն առնում է, որ լաստանավը մեքենա, բեռնատար մեքենա չի տեղափոխում, ինքը կատարում է կոնտեյներային բեռնափոխադրում, ու ես առայժմս չեմ համագործակցել տվյալ ընկերության հետ կոնտեյներ բեռնափոխադրելու, այսինքն մեր պատվիրատուները նման ցանկություն չեն հայտնել, որ մենք կոնտակտի դուրս գանք։ Չգիտեմ, որքանով դա կաջակցի մեր արտահանողներին կամ ներմուծողներին, բայց դեռևս իմ ըստիս ամենապրակտիկ տարբերակը մնում է Հայաստանի համար ավտոմոբիլային բեռնափոխադրումները։ Իսկ ընդհանուր առմամբ փաստորեն այս 15 երթուղիների առկայությունը զգալիորեն թեթևացրել է առկա իրավիճակը, հաշվի առնելով թե ինչ էր կատարվում օրինակ ամիսներ առաջ նույն Լարսի անցակետում։ Բնականաբար, բավականին դրական ազդեցություն ունենք այս ֆոնի վրա, ու դա արդեն զգում են բոլոր մեր բեռնափոխադրողները։ Բայց մի խնդրի էլ կուզենամ անդրադառնամ, վերջին ժամանակներս հայկական կոնյակի հետ կապված խնդիր ունենք վերին Լարսի անցակետում, եթե չեմ սխալվում, մոտ 30 բեռնատար մեկ ամսից ավել կանգնած են բեռնված կոնյակով, որոնց ուղարկել են փորձակնության, ուղարկել են ստուգումների հավելյալ, ինչ-որ լաբորատոր փորձակնություններ, ու դեռևս չի արձանագրվել, այսինքն այդ մեքենաները անորոշ ժամանակով կանգնած են ու իրանց հստակ ոչ մի բան չեն ասում, սա էլ լուրջ խնդիր է այս պահին, ցանկալի կլիներ, որ այս մասով էլ մեր պատկան կառույցները զբաղվեին, հասկանանք ինչու՞ն է խնդիրը, եթե նույնիսկ ինչ-որ խնդիր կա մեքենաների հետ վերադառնալու, որովհետև ամսից ավել են մարդիկ կանգնած են ու անորոշ, իրականում անորոշ։ Որևէ պատասխան չկա այս առումով, պան Քոլյան, թե… Չկա, պատասխան չկա, երեկ եմ զրուցել սեփականատերերից մեկի հետ, որն ասես, որ ասում են, որ եկել է էքսպերտիզայի պատասխանները, բայց հստակ որոշում չկա, այդ մեքենաների մասով մնալու են, հետ են գալու, թե շարունակել են ճանապարհը, դեռևս ոչ մի բան չկա, հստակ պատասխան չեն տալիս վերին Լարսից։ Շնորհակալ եմ շատ, պարոն Քոլյան։ Ես եմ շնորհակալ։